Շնորհավորում եմ, դուք ձեր առաջին ապարատը հասցրել եք մաքսիմալ քաշի, բայց շատ մի ուրախացեք, որովհետև առաջանում է ակնհայտ հարց. ո՞նց շարունակել տվյալ ապարատի վարժությունը դժվարացնել, որպեսզի մեր պրոգրեսը չդադարի։ Այս շատ կարևոր է, որովհետև մկանային աճի հետ մեկտեղ մենք նաև ուժեղանում ենք, ինչը նշանակում է, որ եթե դուք ամիսներ շարունակ անում եք վարժությունը նույն քաշով, ապա ձեր մոտ մկանային աճի պրոգրես չկա։ Առաջին բանը, որ կարող անեք, այդ վարժությունը սկսել անել unilaterally, այսինքն մի ոտքով կամ ձեռքով։ Բնականաբար, սենց ավելի քիչ քաշ կլինի հարկավոր ու գումարած դրան, այս կարող օգնի ավելի բարձր motor unit recruitment-ի հասնել տվյալ մկանում։ Ոչ բոլոր ապարատներն են, որոնց վրա կարելի է հարմար ձևով անել unilateral վարժություններ, բայց որոշների վրա շատ հարմար է։ Երկրորդ բանը, որ կարող անեք, այդ GMP-ն առնելն է։ Այս սենց սարք է, որի միջոցով կարող cable machine-ների վրա քարեր ավելացնեք, ինչի շնորհիվ շատ ավել քաշ կարող անեք։ Ու չէ, այս ռեկլամ չի, չնայած որ ես շատ կուզենայի, որ GMP-ն ինձ սպոնսորություն աներ։ Երրորդ բանը, որ կարող անեք, այդ իզոմետրիկներն են։ Մաքսիմալ ջանքով իզոմետրիկները նույնպես շատ էֆեկտիվ են մկան աճացնելու համար, քանի որ իրանք մկանային աճի երկու հանգամանքն էլ, այսինքն բարձր motor unit recruitment ու mechanical tension բավարարում են։ Այս օրինակում, քանի որ ադուկցիայի ապարատի քաշը բավականաչափ ծանր չի, ես ամեն կրկնության վերջում մի 2 վայրկյան ամբողջ ջանքով ոտքերս իրար եմ սխվում։ Սրա միակ խնդիրը այն է, որ պրոգրեսին հետևելը գրեթե անհնար է դառնում, որովհետև այս մեր սխմած ուժի չափելու ձև չունենք։ Ու վերջին բանը, որ կարող անեք, այդ անել նույն վարժությանը նենց վարիացիա, որտեղ քաշի լիմիտին հասնելու խնդիր չկա։ Օրինակի համար, եթե դուք անում եք shoulder press ապարատի վրա, կարող սկսեք նույն վարժությունը անել Smith machine-ի վրա, որովհետև ստեղ դուք երբեք չեք հասնի նենց կետի, որ էլ չկարողանաք ավել քաշ ավելացնեք։